9 հոկտեմբերի 2024-ին հայ կաթողիկե Մեսրոբյան բարձրակույն վարժարանը վերապացավ իր դռները աշակերտներուն առջև, հաղթահարելով պատերազմական իրադրության բարդատրած վերամուտի ստիպողական հետաձգումը։ Վերամուտի այս հատուկ օրը նշվեցավ հանդիսավոր արարողությամբ, որոնց ընթացքին արդասանած իր խոսքի մեջ վարժանի տնօրեն Բարոն Գրեգոար Կալուստ ընդգծեց կրթության կարևորությունը, հատկապես ճգնաժամայնաշրջանին։ Ան նշեց, որ ամենադժվար պայմաններում մեջ իսկ կրթությունը եղած է ընկերության, զորության և հարադևման աղբյուրը։ Այսօր ավելի քան երբեք մենք պարտավոր ենք շարունակել մեր առաքելությունը, գրտելու և դաստիարակելու մեր երիտասարդ սերունդը, ասավ ան։ Սուպերգիչ եկեղեցվո ժողովրդաբեթ Հայր Սահակ Քեշիշյան իր կարգին շեշտեց հավատքի և հույսի կարևորությունը այս դժվարին ժամանակներուն։ Մեր հավատքը գզորացնե մեզ դիմակայելու բոլոր մարդահրավերները։ Այս դպրոցը ոչ միայն գիտելիքի, այլ նաև հոգևոր արժեքներու պարոսմն է, որ պիտի առաջնորդե մեր աշակերտները դեպի պայծառ աբակա, ասավ ան։ Չնայած տիրող անկայուն կացության, Մեսրոբյան վարժարանը ձեռնարկած է բոլոր անհրաժեշտ միջոցառումները ապահովելու համար ուսումնառության բնականոն ընթացքը։ Մեսրոբյան վարժարանի վերամուտը կհանդիսանա հույսի և դոգունության խորհրդանիշը ողջ կիպանանահայ համայնքին համար, ցույց տալով, թե գրթությունը կմնա երագա արժեք նույնիսկ ամենադժվարին պայմաններուն տակ։